Բարի գալուստ Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ հանրային գործիչ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Գայանե Աբրահամյան։ Բարի ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ Տիկին Աբրահամյան, դուք մի խումբ հանրային գործիչների, հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ վերջին շրջանում, վերջին մի քանի օրերը, հա, գտնվում եք Բրյուսելում, այդ ընթացքում նաև այսօր, այսինքն արդեն վերջնական որոշում կայացվեց, որ Եվրոպական միությունը գոնե ժամանակավոր ներկայություն ունենալու հայ-ադրբեջանական սահմանին դիտորդների կարգավիճակով 40 դիտորդ են ուղարկելու։ Այս ընթացքում շատ են քննարկումները, հա, ինչ նշանակություն ունեն այդ դիտորդների մոնիտորինգային, ուրեմն առաքելության ներկայությունը, ինչ մանդատ պետք է ունենա, ինչ նշանակություն։ Խնդրեմ ձեր կարծիքը եւ նաեւ ձեր քննարկումները Բրյուսելում, ինչի մասին էին վկայում, արդյոք սա իսկապես ժամանակավոր է, երկու ամիս գալիս են եւ գնալու են, թե ինքա ամեն դեպքում հավանականություն կա, որ ինքը դառնա մշտական։ Շնորհակալություն, մեր հիմնական այցելությունը քաղաքասարակության տարբեր ներկայացուցիչների հիմնականում միտված էր ներկայացնելու պատերազմական հանցագործությունները, թե 44-օրյա պատերազմի ընթացքում, որի մասով բավական մեծ եւ ցավալուն զեկույց է պատրաստվել, պատերազմական բոլոր հանցագործությունները, բոլոր իրողությունները փաստարկված, բավական լուրջ հարցազրույցների, այսինքն մոտավորապես 800 հարցազրույցների միջոցով փաստարկված եւ փաստերով ներկայացված զեկույց է, սրան ներկայացումն էր հիմնական մեր նպատակը, այսինքն հստակ նաեւ փաստարկներով ցույց տալու, որ ինչ հանցագործությունների եւ ինչ հանցագործ պետության հետ գործ ունենք եւ ինչ հնարավոր է, ինչ հետևանքներ կարող է ունենալ այն որոշումները, որոնք հետագայում խաղաղության պայմանագրով կարող են դիտարկվել որպես տարբերակ, այսինքն որ էթնիկ զտման վտանգը ամենօրյա խնդիր է, որ ադրբեջանյան խորժակը որևէ կերպ չի բավարարվում եւ բացի Արցախից իր ցանկությունները եւ ամբիցիաները նաեւ Հայաստանի տարբեր շրջանների մասով են եւ այլեւ, այսինքն անվտանգային բոլոր խնդիրների հարցերով ներկայացրել են խնդիրները, բայց հիմնականում նաև այս պատերազմական հանցագործությունը, նաև վերջին պատերազմական հանցագործությունները, սարսափելի խոշտանգումները, ընդ որում խոշտանգումները եւ նաև կանանց դեպքում, որը իրապես բավական լուրջ, այդպես իրենց կողմից արձագանքեր ստացել եւ արդեն ստանում, ընթացքում նաև փորձեցինք հասկանալ ի վերջո, որն է այս մոնիտորինգային խմբի հնարավոր մանդատը լինելու։ Իմիջայլոց պիտի նաև շեշտեմ, որ մոտարապես նախորդ տարվա մայիսի 12-ից ի վեր քաղաքասարակության տարբեր ներկայացուցիչներով ըստ էության լծվել էինք հենց այդ գործին, հա, այսինքն այն ժամանակ, երբ մենք ասում էինք, այդ թվում նաև մեր պաշտոնյա գործընկերներին, երբ ասում էինք, որ պետք է պահանջել EUMM, հա, այսինքն այն, ինչ վրացական տարբերակում է կիրառվում մոնիտորինգային առաքելություն Եվրամիությունից, դա գրեթե անհավանական էր թվում անցած տարի, բայց այդ պնդումները շարունակում ենք եւ տեսանք, որ դա իրականում հավանական է, այսինքն այն, ինչ մեկ տարի առաջ բացարձակ հավանական էր, այսօր իրողություն է։ Մանդատի մասով մենք կարողացանք որոշ մի փոքր ավելի տեղեկություններ ստանալ, քան դրանք հրապարակային են, որովհետև մեզ իսկապես մտահոգում է թե այդ մանդատը որքանով մեծ կլինի, որքանով արդյունավետ կլինի, որովհետև նաև մենք հստակ ուղերձներ էինք իրենց տալիս, որ եթե այդ մանդատը եղավ փոքր, եթե թվականակը մոնիտորինգային խմբի եղավ ընդամենը 40, ինչի մասին այսօր խոսվում է, եւ ամբողջ սահմանի երկայնքը չպահվեց մոնիտորինգի տակ, դրա ուղղակի արդյունավետությունը զրոյական է լինելու, եւ եւս մեկ անգամ Եվրամիության հանձնառությունը ինչ որտեղ նվաստացվելու է, այսինքն այն, ինչ իրականում պարբերաբար եւ ադրբեջանական կողմը եւ ռուսական կողմը դիսկրեդիտացիա են ենթարկվելու, այսինքն ուղղակի անիմաստ է դառնալու այս ամբողջ գործընթացը, իսկ դրա համար իրենք իրականում բավական ջանքեր են դրել, այսինքն Եվրամիության ղեկավարը, խորհրդի նախագահը Շալ Միշելը այս
որոշումը կայացնելով որոշակի ռիսկի է գնացել եւ այնտեղ մեզ դա ասում էին, որ գիտեք, մենք ընդհացակարգ ենք խախտել Եվրամիության անդամ երկրներից արդեն որոշակի բողոքներ կան, որովհետեւ ընդհացակարգով պետք է բոլորը հաստատում տային բոլոր պետությունները 27 անդամ երկրները եւ այդ անդամակցի վավերացման process-ը պետք է անցներ եւ այլ եւ այլ։ Այնինչ այնտեղ լսեցինք մանդատի մասով, պետք է ասեմ, որ բավական հոսադրող էր, այսինքն նպատակը շատ ավելի լուրջ է, քան ուղակի ներկայությունը, քան պարզապես այդպես ինչ-որ քայլ անելը ցույց տալու համար, որ որոշակի հանձնառություն են վերցնում։ Ավելին է, շատ փակագծեր անշուշտ չեմ կարող բացել, որտեվ մեր հանդիպումները փակ այդպես ռեժիմով էին, բայց հստակ էր, որ հանձնառությանը շատ ավելի լուրջ են վերաբերում։ Մյուս կարևոր հատվածը, որ պետք է նաև շեշտեմ, այն հիմնական ուղերձներն էր, որ մենք այնտեղից կարողացանք ստանալ։ Բացի այն, որ մենք իրենց փորձեցինք հնարավորինս իրավիճակը բացատրել, որ որևէ կերպ ընդունելի չի կարող լինել Արցախի հարցով ուղղակի Ալիևին թողնել, ինչ որ իր հայեցողությամբ թողնել Արցախի հարցի լուծումը, բայց նաև Հայաստանի սուվերեն տարածքի եւ պետության դեմ սանձազերծած այս ագրեսիան որևէ կերպ ընդունելի չպետք է լինի։ Եվ սա հստակ է, կարծես բավական բարձրաստիճան պաշտոնյաների հետ ենք հանդիպել, ոչ միայն խորհրդարանում եվրոպական, այլ նաև հենց եվրոպական հանձնաժողովում։ Եվ այնտեղ շատ հստակ էր ասվում, որ բացարձակ ընդունելի չի Ալիևի կողմից էքստերիտորիալ տարածքի ճանապարհի պահանջը, անգամ մեզ էին խորհուրդ տալիս, որ ընդհանրապես ամեն ինչ արեք, որ դրան չհամաձայնեք, որտեղ սա նախադեպ չունեցող եւ որևէ կերպ ընդունելի անուն, որևէ կերպ ընդունելի չի կարող լինել։ Եվ մյուս բանը, որ հստակ իրենց կողմից կրկին գիտակցվում էր, որ դեմարկացիա դելիմիտացիայի ամբողջ process-ը չի կարող լինել ուժի սպառնալիքի ներքո, եւ նաեւ որ Ալիև ուղղակի պետք է դուրս բերի իր զորքերը ՀՀ սուվերեն տարածքից։ Տիկին Աբրահամյան, ես ճիշտ եմ հասկանում, որ սա միայն սկիզբն է, այս մոնիտորինգային խումբը, կոնկրետ 40 հոգին եւ 2 ամիսը, եւ հնարավոր է ավելի լուրջ ներկայություն եւ ավելի երկար ներկայություն, տևական ներկայություն, եւ սա նշանակում է, որ եթե այդպես է, Եվրամիությունը կոնկրետ հայ-ադրբեջանական սահմանին կամ Հայաստանում ավելի ուժեղացնում եւ զորեղացնելու է իր դիրքերը, մոտավորապես այդ քաղաքական ծրագիրը կամ նպատակն է տեսնում։ Վստահաբար այդպես է, բայց ես ուզում եմ նաև, որ մենք մեր ակնկալիքների մեջ չափազանց մեծ ակնկալիքներ չունենանք ընդհանրապես, սովորաբար եմ, հա, ասում եմ, միայն այս դեպքում չէ, բոլոր ուղություններով անշուշտ պետք է աշխատել, եւ նաեւ ասում եմ, քաղաքասարակությունը տվյալ դեպքում հանրային դիվանագիտության այս գործիքը կիրառել է եւ կիրառում է արդեն շարունակաբար, հա, այսինքն մի քանի ամիս առաջ Ժնևում ՄԱԿ-ի ամբիոնից էր հենց պատերազմական հանցագործությունների մասով բարձրաձայնում, մի 1-2 շաբաթ առաջ Լեհաստանում ԵՀԿ-ի նիստին եւ ԵՀԿ-ի այդ նիստի ժամանակ նաեւ side event-ը, այսինքն մեկ այլ զուգահեռ միջոցառում էր կազմակերպել բացահասարակության հիմնադրամները Հայաստանից, կրկին ներկայացնելով պատերազմական հանցագործությունները, որովհետև սրանք շարունակաբար պետք է անել, այսինքն դիվանագիտական որևէ զուգահեռ process-ի մեջ պատերազմական հանցագործությունները, Ադրբեջանի էթնիկ զտման նկարտումները, հայատիացության այս քաղաքականությունը եւ հենց քաղաքականությունը, պետական քաղաքականությունը անընդհատ պետք է զուգահեռ ներկայացնել, որպեսզի նաեւ բոլոր դերակատարները, միջնորդական որևէ առաքելություն իրականացնող ի վերջո հասկանան, որ մենք գործ ունենք իսկապես հանցագործ պետության հետ, եւ բոլոր որոշումները այդ ելակետից պետք է դուրս գան, մտքում մշտապես ունենալով, որ Ադրբեջանը այո գնալու է հանցագործության եւ որևէ կերպ, որևէ խաղաղության պայմանագիր իրեն չի կանգնեցնելու, իրեն կանգնեցնելու է բացառապես ուժի ցուցադրումը եւ նաեւ կոշտ հռետորաբանությունը, որը տվյալ դեպքում վերջին գոնե էսկալացիայից հետո մենք տեսանք ԱՄՆ եւ Եվրամիության որոշ անդամ պետություններից, բայց Եվրամիությունը որպես ամբողջություն, որպես կառույց այդքան կոշտ չէր, եւ նաեւ մենք հենց դա ենք իրենց հորդորում, որ
Ալիևը որպես դիկտատոր բացառապես այդ լեզուն է հասկանում եւ ձեր այդպես ավելի մեղմ որոշակիորեն հավասարություն դնող բառամթեր քուղակի իր համար ընկալելի չէ։ Սա, բայց նաեւ ուզում եմ ասել, Եվրամիությունից ես ինքս անձամբ մեծ ակնկալիքներ շատ չունեմ, որովհետև պիտի նաև հասկանանք բոլոր ընդհանրապես այս հակամարտության մեջ հասկանալու համար մենք ինչ հնարավորություններ ունենք, մենք պիտի առաջին հերթին հասկանանք ընդհանրապես միջնորդ երկրները ինչ շահեր ունեն։ Ռուսաստանի դեպքում հասկանալի է, որ որևէ ակնկալիք բնականաբար չենք կարող ունենալ եւ այդ ակնկալիքը ընդհակառակը, հա, այսինքն պետք է հստակ հասկանանք, թե ինչ ռիսկեր կա ռուսական կողմի շահերի տեսանկյունից, որոնք այս պահին գոնե ամենաշատը համընկնում են Ադրբեջանի շահերի հետ, հատկապես միջանցքի տեսանկյունից, հա, այսինքն Ռուսաստանը բարձրաձայն չի ասում, որ ինքը միջանցք ուզում է, միջանցք կոչվող, հա, էքստերիտորիալ ճանապարհ ուզում է, բայց ակնհայտորեն դա իր շահերից է բխում մեծամասամբ։ Արցախի մասով մի փոքր ուրիշ է։ Արցախի մասով ուրիշ է, բայց Արցախի մասով էլ, այսինքն այնպես չի, որ ռուսական կողմի համար, այսինքն Արցախի մասով իր մոտեցումը, որ որոշակիորեն պետք է ձգել հակամարտության, այնտեղ մնալու հնարավորությունն է, մնալու հնարավորություն է բացառապես եւ նաեւ ընդհանրապես կոնֆլիկտի չլուծված լինելու հնարավորությունը, որովհետեւ որքան կոնֆլիկտը շարունակաբար լինի, այնքան ազդեցությունը եւ Հայաստանի եւ Ադրբեջանի վրա բնականաբար միշտ լինելու է։ Եվրամիության դեպքում էլ Եվրամիությունը ունի կոնկրետ շահեր, հա, այսինքն Ալիևի դեպքում սանկցիաներ, մենք անընդհատ նաև այնտեղ սանկցիաների անհրաժեշտության մասին ենք խոսել, բայց հասկանալով, որ գրեթե անհնար է սանկցիաների կիրառումը, ես ըստ էության առավելապես կարծում եմ, որ մենք մեր ջանքերը ավելի շատ պետք է դնենք ԱՄՆ կողմի հետ, ամերիկյան կողմի հետ բանակցությունների վրա, որովհետև այս դեպքում ամենաշատ ազդեցությունը այնուամենայնիվ կարող է ամերիկյան կողմը ունենալ եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա։ Հասկանալի է, դուք ձեր խոսակցություններում կամ ձեր քննարկումներում Եվրամիության չինովնիկների հետ զգում էիք Ադրբեջանի նկատմամբ սանկցիաներ չկիրառելու կամ կոշտ քաղաքականություն չորթեգրելու պատճառը որն էր? Հայաստանում սովորաբար ընդունված է ասել, որ դա նավթագազային հնարավորություններն է Ադրբեջանի, հատկապես էներգետիկ ճգնաժամի պայմաններում, բայց երբ որ նայում ենք Ադրբեջանի հնարավորությունները գազ մատակարարելու Եվրոպայի եւ Եվրոպայի ուրեմն կարիքները, դրանք շատ անհամապատասխան են միմյանց, հա, անգամ այդ մի քանի միլիարդ խորանարդ մետրն է իրենց մոտ եղանակ փոխում այս հարցով, այսինքն դա այնքան կարևոր է եւ Հայաստանն այնքան անկարևոր է, որ դա եղանակ է փոխում, թե ինչպես է։ Որքան էլ անշուշտ քիչ է գազի էներգետիկ ընդհանրապես կարողությունները այս պահին Ադրբեջանի, որոշակիորեն գոնե առաջիկա ձմռան համար, այո, Եվրոպայի համար իսկապես կենսական է, եթե չասեմ, հա, կարևորը այլ հենց կենսական է, եւ այս մոտեցումը անշուշտ կա, բայց մյուս կողմից նաեւ իրենց համար անկալումներում եւ ինչը շատ կարեւոր էր նաեւ հասկանալ, առկա էր մոտեցումը, որ որևէ կերպ չեն ուզում, գոնե այն պաշտոնյաները, հատկապես պարլամենտում այդ ընկալումը առկա է, որ սխալ է մեկ դիկտատորին փոխարինել մեկ այլ դիկտատորով, հա, իհարկե որքան էլ Պուտինից Ալիևը ավելի կառավարելի դիկտատոր է, բայց այնուամենայնիվ կարող է հանկարծ ինչ-որ մեկ օր անկառավարելի դառնալ, եւ ես գիտակցում այնուամենայնիվ կա, եւ սա իսկապես շատ լավ է։ Գոնե առաջիկա ձմռան համար, այո, խնդիրը կենսական է, եւ առաջիկայում մենք ակնկալենք, որ սանկցիաներ կլինեն, մի քիչ անիրատեսական է, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ եւ Ալիևը իսկապես այդպես հոխորտում է, թե իր համար կարեւոր չէ Եվրոպայի հետ կամ Եվրոպայից որևէ բանաձև եւ այլ իրեն քննադատող, իրականում շատ լավ կաշկանդվում են այդ առումով, եւ նաեւ մենք տեսանք, թե ինչ աշխատանք են այնտեղ իրենց լոբիստները իրականացնում, երբ որ մենք այդ զեկույցը, որը բավական այդպես հաստափոր եւ հստակ փաստարկներով, բավական լուրջ փաստարկներով
ներկայացված քնչական ամբողջ գործողությունների եւ այլն, ներկայացված զեկույցը տրվեցին որոշ պաշտոնյաների, ասում էին, դե նույնը անում է ըստեյության Ադրբեջան, այսինքն շարունակաբար աշխատում են իրենց լոբիստական խմբերը, գրեթե ամենօրեն այնտեղ, այսինքն եթե մենք պետական հովանավորություն ընդ որում, այո, ունեն պետական հովանավորություն, ինչպես հասարակական կազմակերպությունները, եւ սա իրականում կազմակերպվել էր բացահասարակության հիմնադրամների ֆինանսական աջակցությամբ, մինչդեռ հանրային այդպես ընկալումը այս հիմնադրամի նկատմամբ բացարձակ խեղաթյուրված է, բայց եթե սա էլ չարվեր, այնտեղ ընդհանրապես շատ քիչ է Հայաստանի կողմից այցելությունները եւ շատ քիչ են, իհարկե դեսպանատունը ահռելի աշխատանք տանում է, բայց հենց ինքը դեսպանն էլ նաև շեշտեց մեզ հետ հանդիպմանը, որ այլ բան է, երբ դա ասվում է պետության ներկայացուցչի կողմից, հատկապես պատերազմական հանցագործությունների խնդիրները, եւ բոլորովին այլ է, երբ իրենք դա լսում են հասարակական կառույցներից, լսում են այն կազմակերպություններից, որոնք տասնյակ տարիներով մարդու իրավունքների պաշտպանությամբ են զբաղվում եւ այն ասկերի։ Նաեւ պետության ընկալումը, նաեւ պետության տարբեր ռեֆորմների խնդիրների մասին են բարձրաձայնում, այսինքն սրանք իսկապես ընկալումների տեսանկյունից բացարձակ դառնում։ Աբրահամյան, երբ որ դուք այնտեղ նաեւ քննարկում եք, եթե դուք ասացիք պատերազմական հանցագործությունների մասին, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա չունի այդ առումով, մտածել, որ արցախցիները կարող են հանգիստ ինտեգրվել եւ այլ եւ այլը, դա գոնե այս պահին միամտություն է այս պայմանում։ Իրենք Եվրոպայում դա հասկանում են, հստակ գիտակցում են, որովհետեւ գաղափարը, որ Ստեփանակերտ Բաքու երկխոսություն լինի եւ ինչ որ դիալոգի մեխանիզմներ ձևավորվեն, դա Եվրամիության գաղափարն է մեծ հաշվով, հա։ Իրենք հասկանում են, որ մեծ հաշվով, եթե Արցախին թողնում ես Ադրբեջանի հետ միայնակ, դա կործանման ճանապարհն է։ Բարեբախտաբար կարծես թե ավելի քան կարծես թե բավական այդպես ընկալումը արկա էր վտանգների տեսանկյունից, եւ սա արկա էր ոչ միայն պատգամավորների շրջանում, Եվրամիության պարլամենտի, որի տեսանկյունը շատ հաճախ գուցե ազդեցիկության առումով շատ բան չի փոխում, բայց ինձ համար շատ կարևոր էր, որ այս ընկալումը առկա էր եւ Բորելի, այսինքն արտաքին հարաբերությունների ղեկավարի, եւ Շառլ Միշելի ադմինիստրացիայի ներկայացուցիչների կողմից, հա, այսինքն բավական բարձր մակարդակի հանդիպումներ էին, եւ այդ հանդիպումների ընթացքում իրենք եւս շեշտում էին, որ հասկանալի է, որ Ալիևը, որը իր իսկ քաղաքացիների մարդու իրավունքների, ամենատարական իրավունքները չի պաշտպանում, ինչպես կարող է պաշտպանել կամ ուղիղ խոսել Արցախի ժողովրդի հետ։ Եվ այդ ուղիղ խոսելու հատվածում եւս մենք անընդհատ շեշտում ենք, եթե որևէ կերպ, որևէ պլատֆորմ դիտարկվի, որ Ալիևը ուղիղ պետք է Արցախի իշխանության հետ ուղիղ բանակցությունների գնա, դա որևէ կերպ ընդունելի չի լինելու առանց միջազգային բանի միջնորդության։ Այսինքն սա ուղղակի մենք շատ օրինակներով ենք, հա, դրանք բերում, թե վերջին տարիներին ինչպիսի process-ներ են տարվել, թե ինչպես խաղաղ բնակիչներ են զոհվել, ուղղակի թե ինչպես էր գազի անջատման եւ այդ հումանիտար կրիտիկական ճգնաժամ ստեղծելով փորձում ճնշումներ բանեցնել։ Այսինքն այս բոլոր օրինակները իրենց համար հստակ են, եւ իրենք շատ լավ գիտակցում են, որ չեն կարող ակնկալել, որ Ալիևը մեկ օրում կդառնա այդպես բան՝ արդյոք իրավունքների պաշտպան եւ հումանիստ, այո։ Տեսեք, այս պահին գոնե ունենք այնպիսի մի իրավիճակ, որ մի կողմից Հայաստանում են ռուսական զորքերը, ռազմաբազա, ուրեմն սահմանապահներ, որոնք նաեւ տեղակայված են եւ Սյունիքում, եւ արևելյան սահմանի այլ կետերում, այդտեղ պետք է լինեն կամ այդ հատվածներում պետք է լինեն Եվրամիության դիտորդները, գոնե ժամանակավոր, հա, ունենք այս մոտավորապես կա Ռուսաստանի, եթե չասեմ չեզոք, ապա բավական նեգատիվ արձագանքը այս հարցում, մենք տեսանք դրա նկատմամբ ուրեմն Լավրովի դժգոհությունները Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ, ինչպես նաև ունենք հարևանությամբ Իրան, որը էլի բավական կասկածամտորեն է վերաբերում հատկապես արտատարածաշրջանային որևէ ուժերի ներկայությունը տարածաշրջանում։ Այս ռիսկերը ինչպես պետք է կառավարվեն, որովհետև
անգամ եթե Ռուսաստանը, եթե ուժ չունի կամ թուլացած է դրական ներգործություն ունենալու տարածաշրջանային գործընթացների վրա, բայց նեգատիվ ներգործություն հնարավոր է եւ ունենա։ Նույնի Իրանը կարող է ունենալ նեգատիվ ներգործություն։ Այս ռիսկերը ինչպես պետք է կառավարել։ Ռիսկեր անշուշտ կան, այսինքն հասկանալի է եւ այս ընկալումը նաեւ Եվրամիության պաշտոնյաների շրջանակում է առկա, որ այո, Ռուսաստանը խանդով է մոտենում եւ բոլորովին չեն ཐակցնում, այսինքն Զախարովայի վերջին հայտարարությունը ակնհայտորեն դրա մասին էր խոսում, շատ բաց է այդ խանդի դրսևորումները ներկայացվում, հասկանալի է, որ ռիսկերը կան, բայց նաեւ հասկանալի է, որ այդ ռիսկերը կամ այդ ռիսկերի չեզոքացումը ուղղակի արդեն անխուսափելի է դարձել, որովհետև եթե մենք ընդ որում հիմա հատկապես, երբ տեսեք մայիսի 12-ից ի վեր հայտարարություն էր արվել, որ Հայաստան-Ադրբեջան սահմանին հրավիրում ենք առաջին հերթին, ընդ որում դա շեշտադրվել էր, առաջին հերթին հապկի դիտորդական առաքելություն կամ հապկի միջնորդական որոշակի խումբ, նաև զինված միջնորդական խումբ առաքելություն դիտարկելու այդ ողջ սահմանի երկայնքով, որպեսի հնարավորինս կանխվեն բախումները եւ այլ երկրների, հապկից որևէ արձագանք չեղավ։ Մենք այս անգամ տեսանք հապկի արձագանքը, որը բացարձակ ուղղակի եւ ոչ միայն արձագանք չէր, այլ իսկապես վտանգավոր էր, որովհետեւ լեգիտիմացնում էր ուժի կիրառումը կրկին Ադրբեջանի կողմից, ընդ որում սա արդեն ոչ թե Արցախն է, որը միջազգային այդպես ճանաչում է եւ այլն, այլ հստակ Հայաստանի սահմաններ, ընդ որում եթե եւ հստակ գնահատականներ չեղավ եւ հստակ գնահատական այս դեպքում չեղավ, այսինքն այս իրավիճակում Ռուսաստանը ինքն է իրեն դուրս բերում այս տարածաշրջանից եւ որևէ կերպ շատ այդպես բացատրել կամ ներկայացնել, որ գիտեք մենք այլ տարբերակ չունենք եւ այս էգզիստենցիալ խնդիրը մենք ինքներս մեր վրա, մեր ուժերով պետք է լուծենք եւ այդ ուժերը կարող են լինել եւ Եվրամիությունը եւ ԱՄՆ-ն, կարծում եմ ուղղակի այստեղ մանկամտություն է կարծել, որ իրենք դա չեն հասկանում։ Շատ լավ հասկանում են, բայց նաեւ մյուս կողմից պետք է նաեւ հասկանանք, որ Ռուսաստանը որևէ կերպ Հայաստանի շահը կսկսի հասկանալ եւ որևէ կերպ ընդունել, երբ տեսնի, որ մենք ունենք այլ ընտրանք։ Տեսեք, այն պահին, երբ մակում քննարկվեց խնդիրը Հայաստանի դեմ ագրեսիայի, արդեն որոշակի գործողությունների գնաց հապկը, հա, այսինքն դիտորդական առաքելություններ կայացնելու, Լավրովի հայտարարությունը, որ մենք ելենք պատրաստ դիտորդներ ուղարկելու եւ այլն, մի քիչ աբսուրդ է իրենց վերահսկողության մեծ հաշվով եւ իրենց համար անվտանգային անվտանգություն ապահովելու տարածքում հավելյալ դիտորդական առաքելություն ուղարկելը իսկապես աբսուրդ է եւ խիստ ծաղրի։ Դուք զորք պետք է ուղարկեք, ոչ թե զորքը առկա է, հա, այսինքն ի՞նչն է այլևս դիտարկում, բայց մյուս կողմից հասկանալի է, որ հենց տեսնում են, որ Հայաստանը ունի այլ ընտրանք եւ այսպես չէ, որ բացառապես այդպես ռուսական բանի ներքո է, իրենք ինչ-որ քայլեր սկսում են անել, այսինքն իսկապես պետք է նաև այդ քայլերը անել ցույց տալու համար, որ կան դեռ այլ ընտրանքներ եւ այդ այլ ընտրանքները Հայաստանը ունի կամք կարողություն դրանք օգտագործելու։ Այո, լավ կլինի այլ ընտրանքները ստեղծել, բայց դա դրանք ստեղծել հանգիստ եւ առանց, չգիտեմ, այլ պետության դեմ Այո, սրանք պետք է որևէ կերպ հակադրության մեջ չդիտարկել, այսինքն հստակ կոմունիկացնել, որ այո, մենք ունենք այս պահին էգզիստենցիալ խնդիր, դուք չեք կարողանում, մենք լրիվ հասկանում ենք, դուք Ուկրաինայում ունեք խնդիր, զորքի եւ այլը եւ այլը, բայց մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք մեր ժողովրդի անվտանգությունը պետք է պահենք, այսինքն չդիտարկել եւ չգնալ սրան հակադրության մեջ, այո, հակադրության մեջ վտանգներ կան եւ ռիսկերը հասկանալի է, որ շատ են, բայց այնուամենայնիվ պետք է, որովհետեւ վերջիվերջո երրորդ պետության դուրս բերելու կամ նրան թիրախավորելու խնդիր չի դնում Հայաստանը, իր անվտանգությունն ապահովելու խնդիրը, իր անվտանգությունը ապահովելու խնդիրը դնում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սիվիլենսի թաղավարում ես զրուցեցի Գայանե Աբրահամյանի հետ։ Առողջ երեք, կհանդիպենք։